Արև, Սոնա Եսայան, Սոնա Եսայան Dance Studio-ի հիմնադիր և գեղարվեստական ղեկավար, պարուհի, բազմաթիվ հեռուստանախագծերի, տեսահոլովակների և համերգների խորեոգրաֆ. Իմ հյուրն է Հասմիկ Մարգարյանը, 15 տարեկան, Հասմիկը իմ պրոֆեսիոնալ երկրորդ թիմից է, եկեք ես դուրս գամ սենյակից ու ձեզ թողնեմ Հասմիկի հետ մենակ։ Ես Հասմիկ Մարգարյանն եմ, 15 տարեկան, հաճախում եմ Սոնա Եսայան Dance Studio, երկրորդ պրոֆեսիոնալ թիմ։ Ես նայելով ընկեր Սոնայի վիդեոները, այդ ամեն ինչը տեսնելով իր աշխատանքը ու այդ ամեն ինչը զգալով իմ մեջ, ես սկսեցի հետաքրքրվել ու այդ ամեն ինչից դուր գալով ես դարձա իր երկրպագուհին, սիրեցի նրան շատ, ես բացեցի նաև նրա ֆանեջը և այդ սպասումները, որ ես պետք է տեսնեի իրան, այդ չէր ավարտվում, ես անընդհատ ծնողներիս համոզում էի, որ ինձ բերեին ստուդիա ու մի օր եկավ այդ օրը ու ես երբևիցե չէի պատկերացնի, որ կգտնվեմ այդ ստուդիայում ու այդ չգիտեմ մի հատ ինչերի մեջ այդ պահը, որ մտա ստուդիա, արդեն հուզիչ էր ինձ համար, Սոնային տեսնելուց արդեն չէի կարում հուզմունքս զսպել և շացել ու իրոք անկեղծ շատ շնարհակալ եմ ընկեր Սոնային, որ ինքը կա ու այդքան ինձ ուրախություն, երջանկություն այդ պահը ինձ նվիրեց սենց ասաց, մերսի շատ։ Ես հաճախել եմ սիրողական դասերի, իսկ այստեղ արդեն փորձում եմ պրոֆեսիոնալ խմբում ինձ ձևակերպեմ, իրականում այստեղ անցնում ենք տեսական դասեր, թեկուզ, երբեմն լինում է, որ ուղարկի զրուցում ենք միասին, ամբողջ խմբով, ընկեր Սոնայի հետ ու այդ ամեն ինչը շատ հետաքրքիր է անցնում ինձ համար ու շատ հավես է թե ընկեր Սոնայի հետ զրուցել, թե խմբի, թե պարի առումով։ Իրականում ես պարերը մի փոքր դժվարությամբ էի ընկալում ու սովորում, բայց արդեն ինձ մոտ դա ձևակերպել է, ավելի հեշտացվել է, երբ որ սովորում ենք պարերը, դա ինձ մոտ ավելի լավ է ստացվում, քան առաջ, և դա արդեն իսկ դրության ինձ համար դա մեծ փոփոխություն է։ Քանի որ մոտենում է ամանորը, ես ուզում եմ բոլորին շնորհավորել ամանորի կապակցությամբ և ցանկանալ, որպեսզի նրանք ապրեն առողջ ապրելակերպով։ Կորեական փոփ բառակապակցության հապավումն է։ K-pop-ն առաջացել է հարավային Կորեայում և իր մեջ պարունակում է արևմտյան էլեկտրոփոփի, հիփ-հոփի, պարային երաժշտության և ժամանակակից R&B էլեմենտներ։ Ստեղծվելով որպես երաժշտական ժանր, K-pop-ը վերածվեց ժամանակակից մասշտաբային սուբկուլտուրայի և այսօր աշխարհում ունի միլիոնավոր երկրպագուներ։ Եվ մեր Հայաստանի K-pop-ի սիրահարները ինձ անընդհատ ասում էին, թե երբ են բեմադրելու K-pop երաժշտության ներքոյին պարերը, և այսօր որոշեցի չմերժել նրանց։ Դե ինչ, պետք չէ հարմար տեղավորվել ձեր բազմոցներին, ընդհակառակը պետք է կանգնեք, որովհետև սկսում ենք։ Դե ինչ, սկսում ենք, ինչպես միշտ ես սկսում եմ բացատրել ոտքերից, հետո նոր անցում կկատարենք ձեռքերին։ Շատ լավ, ոտքերը ստանդարտ ստատիկ դիրքում են, առաջին հաշվին աջ ոտքը տեղափոխելու ենք ձախ ոտքը տեղափոխելու ենք աջ ոտքի հետևը, մեկ, երկրորդ հաշվին տեղավորելու ենք իր նախկին դիրքին, երկու, շատ լավ, մեկ անգամ էլ ենք փորձում, երեք, չորս, մեկ, երկու, շատ լավ, եկեք հասկանանք, թե ձեռքերն այս վարժության ընթացքում ինչ են անելու։ Երբ աշխատեցնում ենք ձախ ոտքը, այդ ընթացքում աշխատելու է մեր աջ ձեռքը, աջ ձեռքը բարձրանում է գլխի հատվածում վերև, բռունցքով, պտույտ ենք կատարում, ոչ այնքան լիարժեք պտույտ, բայց պտտայցնում ենք ձեռքը դեպի ներս, դեպի ձախ,
ու նույն վառությունը կատարում ենք դեպի դուրս։ Ստացվում է 1, 2, եկեք հասկանանք ոտքերի հետ ինչ ստացվեց, 3, 4, 1, 2, շատ լավ, շատ լավ, մեկ անգամ էլ ենք անում ու շարունակում ենք, 3, 4, 1, 2, եկեք շարունակենք, ինչպես տեսնում եք, ձախ ոտքն ազատ դիրքում է, ամբողջովին չեմ հենվել նրա վրա, թաթային դիրքում ենք գտնվում, առաջին հաշվին հարված ենք կատարելու ձախ ոտքով դեպի ձախ, 1, երկրորդ հաշվին աջ ոտքով ֆիքսելու ենք դեպի աջ, 2, եկեք տեսնենք ինչ ստացվեց, ավարտել ենք այս դիրքում, 3, 4, 1, 2, ձեռքերի աշխատանքը, երբ աշխատեցնում ենք ձախ ոտքը, այդ ընթացքում ձախ ձեռքը ուսին հավասար բացում ենք դեպի ձախ, աջ ոտքը ֆիքսելուն պես ձեռքը, աջ ձեռքը հավասարվում է ձախ ձեռքի, ես ստացվում եմ մոտավորապես այսպիսի ինչ-որ բան, եկեք փորձենք, աջ ձախ ոտքը ազատ դիրքում է, 3, 4, 1, 2, շատ լավ, եկեք այսքանը կրկնենք ամենասկզբից, իսկ հետո փորձենք երաժշտությամբ, ասեմ, որ այս վարությունը կրկնելու ենք 2 անգամ իրար հետևից, 3, 4, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, երաժշտություն. Շատ լավ, հիշում եք, թե որտեղ ենք ավարտել, ավարտել ենք այս դիրքում, տեսեք, առաջին հաշվին աշխատեցնելու ենք մեր ձախ ոտքը, ֆիքսելու ենք այնտեղ, որտեղ որ հիմա է, 1, նույն վարժությունը աջից, 2, այս ընթացքում աշխատեցնելու ենք մեր ձեռքերը, ձախ ոտքի հետ աշխատեցնելու ենք ձախ ձեռքը, աջ ոտքի հետ աջ ձեռքը, ինչ են անելու ձեռքերը այս վարժության ընթացքում, երբ աշխատեցնում ենք ձախը, ձախ ձեռքը գալիս է կրծքավանդակի առջև, բաց ափերով, ձիկ արմունկով, 1, աջի դեպքում աջը, 2, եկեք վարժությունները միացնենք իրար, ոտքերն ու ձեռքերը, 3, ավարտել ենք այստեղ, 3, 4, 1, 2, շատ լավ, եկեք շարունակենք, որտեղ փոքրիկ վարժություն է, կարծում եմ չարժ է երաժշտությամբ այսքանը անել, եկեք սովորենք ևս մի փոքրիկ հատված, հետո նոր կաշխատենք երաժշտությամբ, ավարտել ենք այստեղ, տեսեք, անելու ենք վարժություն կրծքավանդակի հետ կապված, կրծքավանդակը բերելու ենք առաջ և տանելու ենք հետ, ինչ է ստացվում, բայց այս վարժությունը անելու ենք մեկ հաշվի մեջ, ոչ թե 1, 2, այլ 1, առաջ և հետ, այս ընթացքում ձեռքերն ինչ գործողություն են անելու, կրծքավանդակի առջև են, բերելու ենք վարժության ընթացքում, երբ աշխատեցնելու ենք կրծքավանդակը, բերելու ենք դեպի կրծքավանդակը և տանելու ենք հետ, այս ընթացքում ոտքերն էլ ունեն շատ քիչ դեր, թեթև ծալվելու են ձկները հարվածի ընթացքում, ստացվում է 3, 4, 1, շատ լավ, հուսով եմ կարողացաք անել, եկեք այսքանը փորձենք երաժշտությամբ. Եկեք սովորենք այս վարժության վերջին դետալը, երբ ավարտել ենք վարժությունն այստեղ, ձկները ծալված դիրքում են, ձեռքերը ուղղակի դրվում են մեր քառագլուխ մկանների վրա, սրանք կոչվում են քառագլուխ մկաններ, քառագլուխ մկանների վրա, իսկ կորպուսային հատվածը մի փոքր գալու է առաջ, մոտավորապես այստեղ, այսպես, 3, 4, 1, շատ լավ, եկեք այս վարժությունը մի հատ նորից անենք, հետո նորացնենք երաժշտությանը, ի դեպ ասեմ, որ սա կրկնելու են 2 անգամ իրար հետևից, ավարտել ենք այստեղ նախկին վարժությունը, 3, 4, 1, 2, 3, 4, 1, 2, 3, 4, երաժշտություն. Շատ լավ, շարունակում ենք, վարժությունն ավարտել ենք այս դիրքում, եկեք շարունակենք, ասեմ, որ երաժշտական հատվածում այս վարժությունը, որը որ հիմա կանենք, սուլիչի ձայն է լսվում, ես փորձել եմ նմանատիպ ինչ-որ բան անել համապատասխան երաժշտությանը, տեսեք, դեմքի արտահայտությունն ենք հիմա սովորելու, ինչպես եք սուլում առհասարակ,
այս դեմքի արտահայտությամբ, այսինքն շրթունքները մի քիչ առաջ եք տալիս եւ սուլում եք։ Իսկ մատերի դիրքը մոտավորապես բերանի մոտ է, ցուցամատը եւ բութ մատը, այս բերանի հատվածում եւ շրթունքների դիրքը ընդունում են։ Շատ լավ։ Ու սուլելու ենք ձախից աջ։ Այսինքն ավարտել ենք այստեղ 3, 4, 1։ Շատ լավ, շատ լավ։ Ավարտում ենք այստեղ։ Տեսեք, ձախ ոտքը միացնելու ենք աջին եւ շրջվելու ենք լրիվ աջ, ձեռքը այստեղ է։ Երբ ոտքը միացնում ենք, ձեռքերը հայտնվում են ազատ դիրքում։ 1։ Շատ լավ, եկեք այսքանը փորձենք, այս դիրքում ենք 3, 4, 1, 2։ Շատ լավ, շարունակում ենք, ավարտել ենք վարժությունը դեպի աջ կողմ, աջակողմյան հատված, հայացքը թողնում ենք դեպի տեսախցիկը։ Եվ հայտնվում ենք այս դիրքում։ Առաջին հաշվին աշխատեցնելու ենք մեր աջ ձեռքը։ Աջ ձեռքը հայտնվում է բռունցքներով գլխի հատվածում, մյուսը ուսին հավասար։ Բայց առանձին-առանձին ենք կատարելու վարժությունը, այսինքն 1, 2։ Շատ լավ, եկեք տեսնենք ինչ ստացվեց։ 3, 4, 1, 2։ Շատ լավ։ Այս վարժությանը զուգահեռ աշխատեցնելու ենք մեր ձախ ոտքը, թրիչկային վարժություն։ Ծունկը ծալելու ենք եւ հենվելով աչի վրա թռնելու ենք ձախի վրա։ 1, 2։ Հենվելով աչի վրա աշխատեցնելու ենք ձախ ոտքը։ 1, 2, 3, 4։ Ինչի 4, որովհետեւ վարժությունը 4 հաշիվ ունի։ Մենք դեռ ձեռքերը սովորել ենք 2 անգամ, այսինքն սովորել ենք 1, 2, ձեռքերը իջեցնում ենք 3, 4։ 3, 4 հաշվին հարվածելու ենք բռունցքներով դեպի հետ։ Ինչ ստացվեց, եկեք անենք, ավարտել ենք այստեղ։ 3, 4, 1, 2, 3, 4։ Շատ լավ, եկեք վարժությունը սկզբից կրկնենք, հետո անցնենք երաժշտությանը։ Լավ, եկեք սա անենք, հետո կասեմ ինչ էի զում ասեի։ Այս դիրքում ենք 3, 4, 1, 2, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, այս սա էի ուզում ասեի, որ վերջին վարժությունը կրկնելու ենք 2 անգամ։ Կարծում եմ ստացվեց, ձեզ մոտ եկեք փորձենք երաժշտությամբ։ Շատ լավ, հասել ենք ամենավերջին շարժումներին։ Կարծում եմ ձեզ մոտ այսքանը ստացվեց, այդքան էլ դժվար չէր, ասեմ որ նախորդ Պարիսոնայի հետ հաղորդման երգը արագ էր, դրա հաշվին պարը մի փոքր բարդացել է, կարծում եմ սա ավելի հեշտ կսովորեք։ Եկեք շարունակենք։ Ավարտել ենք այս դիրքում առաջին հաշվին, ինչպես տեսնում եք, ձախ ոտքը ազատ դիրքում է։ Ձախ ոտքը գալու է առաջ մեծ լոնքով, քայլ ենք անելու եւ մեծ լոնքով տեղափոխվելու ենք, կքանը ստաց վիճակում տեղափոխվելու ենք առաջ, իսկ հետո ավարտելու ենք դեպի աջ վարժությունը։ Ստացվում է այսպես. 3, 4, 1, 2։ Այստեղ ուղիղ ստատիկ դիրքում չենք մնալու, կոնկոնքը տեղափոխելու ենք աջ։ Այսինքն ավարտը դեպի աջ է լինելու։ Մեկ անգամ էլ փորձենք։ 3, 4, 1, 2։ Շատ լավ, եկեք շարունակենք։ Առաջին հաշվին աշխատեցնելու ենք մեր ձախ ոտնաթաթը, կքան նստած դիրքում ենք, ավարտել ենք այստեղ։ Ձախ ոտնաթաթը դեպի ներս ենք տանելու 3 անգամ։ 1, 2, 3։ Շատ լավ, ոտքին զուգահեռ աշխատեցնելու ենք մեր ձախ ձեռքը, անընդհատ պտույտ է կատարելու, բայց չափերով։ Առաջին պտույտը կատարելու ենք այստեղ, երկրորդը ուսին հավասար, իսկ երրորդը գլխի հատվածում վերև։ Այս ամենի չը կատարելու ենք քան ստաց վիճակում, այսինքն այսպես։ Ավարտել ենք այստեղ 3, 4, ասեմ որ ձախ աջ ձեռքը մեր քարակլուխ մկանի վրա է կրկին։ 3, 4, 1, 2, 3։ Շատ լավ, շատ լավ, մնացել է մեզ սովորենք ամենավերջին դետալը, բայց մինչև դա սովորելը եկեք կրկնենք նորից, թե ինչ սովորեցինք հիմա։ Ավարտել ենք այստեղ 3, 4, 1, 2, 1, 2,
3. Շատ լավ, եկեք ամենավերջին վարժությունն էլ սովորենք, հետո ևս մեկ անգամ անցնենք, իսկ հետո նոր երաժշտությունը կմիացնենք, հետաքրքիր ստացվեց։ Ամենավերջին շարժումը ավարտել ենք այս դիրքում, տեսեք, առաջին հաշվին, ոտքը ինչպես տեսնում եք, ձախ ոտքը թաթային հատվածում է դեպի ներս, հիմա տեղափոխելու ենք ոտքը, աջն է հայտնվելու ներս, ձախը աջով ավարտելու ենք վարժություն, այսինքն 3 անգամ կրկնելու ենք ոտքերի վարժություն, ձախից ավարտել ենք այստեղ 3, 4, 1, 2, 3, եկեք հասկանանք ձեռքերն ինչ ենք անելու այս ընթացքում, ձախ ձեռքը վերևում է, տեսեք, երբ տեղափոխվում ենք դեպի ձախ ոտքը հայտնվում է աջ ոտնաթաթը հայտնվում է դեպի ներս, ձախ ձեռքը վերևի հատվածում է հայտնվում բռունցքով, աջը ներքևի հատվածում բռունցքով, այս դիրքում մոտավորապես ստացվում է 3, 4, 1, շատ լավ, զուգահեռաբար փոխում ենք վարժությունը դեպի աջ, 2, 3, եկեք ևս մեկ անգամ կրկնենք, ավարտել ենք վարժությունը այս դիրքում, 3, 4, պամ, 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 այո, կատարելու ենք արագ, եկեք սկզբից վերջին հատվածը նորից հիշենք, իսկ հետո ամփոփենք երաժշտությամբ, ավարտել ենք այստեղ, 3, 4, 1, 2, 1, 2, 3, պամ, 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 շատ լավ, եկեք ամփոփենք մեր պարը երաժշտությամբ, bitch, none and so low. Bitch, none and so low. I'm going so low, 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 low. I'm going so low, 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 low. Used to be your girl, no more. Հուսով եմ ձեզ մոտ ստացվեց, իսկ ում մոտ դեռ մի փոքր չի ստացվում, կարող եք վիդեոն ևս մեկ անգամ դիտել, այդ դեպքում արդեն անպայման կստացվի։ Եթե հավանեցիք, լայք եք, բաժանորդագրվեք Սոնա Եսայան Դենս Ստուդիոյի YouTube-ի անալիքին, սեղ մեկ զանգակի վրա մեկնաբանություններում թողեք ձեր առաջարկներն ու կարծիքները։ Դե ինչ, կհանդիպենք արդեն հաջորդ կիրակի ու կսովորենք նոր պար, իսկ ովքեր որ ուզում են սովորել ավելին, կարող են հաճախել Սոնա Եսայան Դենս Ստուդիո, մանրամասների, գրանցումների, հարցերի համար կարող եք զանգահարել 098 82 84 90 հեռախոսը համարով։ Միացեք մեզ սոցցանցերում, կհանդիպենք հաջորդ կիրակի, բայ։ Ռեքե, օ, կարող ենք, հա, հո մի հատ ես պոչը սուղեմ էլի, անընդհատ քոնդում, մի վարկեն, մի ռոպե, մի հատը դիր, հետիս կիզվը վախենալ է, K-pop-ը, K-pop-ը կորեական ժամը, և իր մեջ պարունակում է արևմտյան էլեկտրո-փոփ, ոնց են սուլում մատերով, չգիտեմ, K-pop-ը, բարձր ասա, օքե, գնացինք, հա, լավ, սենց, սենց, լավ, օքեյ, և իր մեջ պարունակում է, մի հատ էլ, K-pop-ը, կորեական pop բառի, բառա, կորեական, K-pop-ը, K-pop-ը, կորեական, և իր մեջ պարունակում, ես որ չեմ կարում, գրիկն ա մեղավոր, K-pop-ը, բարը բեմադրել եմ K-pop-ը, այսօրվա իմ հյուրն է,